Երեք կրակոցները ինչքան են տևել, երբ սկսեց։ 10-15 րոպե։ Դու ասենք համարձակորեն կրակում էին, բայց թե դադարեցին։ Ինչ նպատակ ունեն, ինչի են փորձում հասնել կրակոցները։ Ուզում են չունենանք մենք մեր գործարանը, ուզում են դրանով ազդեն մեր այսօր Հայաստանի արդյունաբերության վրա։ Մի խոսքով իրանք չեն ցանկանում, որ մեր Հայաստանը առաջընթաց ապրի։ Նրանք ուզում են իրանք լծակներն օգտագործել, ոնց կարողացել են մինչև օրս։ Ձեր ուրիշ ինչ ասում եք։ Գործարանի աշխատող եք։ Ոչ, ես վարչական ղեկավարն եմ, երաշխամայքի։ Երաշխամայքի ղեկավարն եք, ձեր անազգանը դա։ Սարո Այվազյան։ Սարո Այվազյան։ Պան Այվազյան, այդ գործարանը որ կարծում եմ, մոտավոր երբ կսկսի աշխատել արդեն։ Իվարյան, դե գիտեք կոնկրետ դա կարա ասել ղեկավարություն գործարանի, ես չեմ կարա ասեմ, բայց ինչքան գիտեմ մեկից երկու տարի։ Իսկ վերջին շրջանում հաճախ են կրակում, թե չէ, չէ, ես երկորն ա եղել։ Բնակիչների մոտ ինչ դրամատրվածություն։ Նորմալ, գյուղը դուք տեսնում եք ինքներդ վերքահավաք անում են, աշխատում են, բնականոն ապրում են, աշխատություն կա, չկա դա մի բան։ Վիրավորում ստացած աշխատակիցներից տեղեկություն ունեք այս բանը։ Այո, շատ լավ են։ Ասացիք 10-10։ Նրանք կրակել են գյուղը ուցապ են հենց անձամբ։ Չէ, չէ, կրակել են անձամբ հիմնարկի վրա։ Հենց բազայի վրա, այո։ Տիրախավորել են հիմնարկը եւ նրանք ուզում են, որ այդ տիրախով ազդեն հիմնարկը չկառուցվի։ Դիմացի դիրքերից ինչ կարող ժամանակա կառուցվում է, որ սկսվել է շինարարությունը։ Մոտ մի 6-7 ամիս ավելի։ Ամենը 6-7 ամիս։ Այդ ընթացքում չեն կրակել 3 ամիս։ Չէ, շարժվում, հա, լիքը, լիքը։ Դիմացի դիրքերից հաճախ չեն կրակել։ Չէ, չէ, սա ուղղակի աբսուրդ է, էլի։ Վերջին անգամ դիմացի դիրքերից կրակոցներ երբ էին եղել, որովհետև սա ապա շուրջ տարուց ավել ասես կասեմ։ Կարող է լսած լինենք 1-1, բայց դուք լավ գիտեք ինքներդ, որ չի եղել։ Ես առաջին անգամ եմ հաստատա։ Ինչքան են դերեր կրակոցի 10-15 րոպե։ Ժողով շարժման քննում եմ ձեզ։ Բարո Այվազյան, հերաշքի վարչական տարածքի ղեկավար։ Բան Այվազյան, դուք նպատակահարմար համարում եք գործարանը։ Միանշան, միանշան։ Բայց եթե այդ գործարանը պիտի պատճառ դառնա ադրբեջանական անընդհատ փիախավորումների, այդ տարբերակով ո՞ն է։ Չէ, չի կարա նման բան լինի, եթե մեր կառավարությունը դեմ դառնա։ Դա դա ես չեմ կարա որոշեմ, դա արդեն մեր կառավարության տնեի հարցերն է, որ կարող են իրանք այդ հարցին պատասխանել, ես չեմ կարող։ Գներեք։ Դառնելու միջոցը ո՞րն է, ինչ պետք է անեմ։ Ինչա։ Պարզապես պետք է կառավարությունը դեմ դառնի, ինչ պետք է անեմ, դեմ։ Դու ամեն ինչը պետական մակարդակով։ Ես ասենք կարամ իմ տեղը պատասխանեմ այդ հարցին, իսկ իմ պատասխանը ես 90%-ից կրվել եմ, մինչև 44 օրայի վերջի կրել։ Պայմանագրի կնքմանը կողմ եք։ Ո՞նց։ Խաղաղության պայմանագրի, խաղաղության նշանակ, մի նշանակ, իհարկե, մենք էլ արդեն երիտասարդությունը կորցնում ենք գնալով։ Մեզ պետք չի էդ։ Բայց կյանքը ցույց է տալիս, որ տարանի դրանով պայմանով դեթոր կրակոցների եղել են, թե չէ։ Չէ, չէ, չի եղել, չի եղել, դա ոչ չի եղել։ Բայց Այվազյան, կյանքը ցույց է տալիս, որ ամեն անգամ, երբ որ հանուն խաղաղության պայմանագրի